Արագածոտնի մարզում մի ամբողջ թեմ գլխատվեց որպես բարձրաստիճան հոգևորական, արդեն երրորդ Հիմա եկեղեցուն են կպեի։ Միքայել եւ Բագրատ սրբազաններից հետո։ Համար անսուրբեները մեր հայերը։ Ինչ կարծիք ունեք այդ բանտարկումների վերաբերյալ։ Շատ սխալ։ Եթե կպնեմ արդեն եկեղեցուն, դա ահավոր է, ահավոր է դա։ Ես կարող եմ ասել, որ սրբազաններին հանգիստ թողնեմ, որովհետեւ ոչ մի երկրում նման բան չկա, էլի, ես չեմ տեսել։ Օրինակի համար Ադրբեջանը մի մոլայի ձեռնարկալ է։ Ինչի։ Որտեւ ամեն մեկը իր աշխատանքը պետք է ունենա։ Որ միջև հիմա որ հոգևորականների հետ ապրել, ոնց է կապ, լավ չէ կապ։ Մարդ պիտի իր մտքի մեջ պահի իր սիրտը ասեք, իր հավատը, իր սերը ժողովրդին։ Ոչ թե տանի կալանավորի իբտեհայելի ես ես տղա։ Պիտի իրան ապրելա, ոչ չես խապելա, ոչ չես այս բանավեր։ Պիտի իրան ապրելա ժողովրդին, հույս տվել, բանարել ասել, հայելի կապրեն, կապրեք, լավ կապրեք։ Սխալվել են, ինչ կարծիք դինի, նրա համար ինչ կա, ով իրեն դեմ գնա, դա Ալիևի պլաններն է, Ալիևը Ադրբեջան, ով իրեն դեմ է Թոմասային դերբակալում։ Ես խաչի ես եմ սարքել, ես եմ սարքել, ասենք ես սրպա պաշտ եմ, ասենք մի կեզ ես սրպությունը ասեց, սրպություններն եմ մեր իրեցները, ունես ես մեր սրպությունները ասեք բեկավարներ ես եմ բանդարկում, յանեմ ինչ, անուն ինչ ես դնում, ճիշ։ Ոչ, ես ճիշտ չեմ համարում դա, մարդուն չեն տանում նստացնում անտեղի տեղը, մարդ պետք է լինի խուլիգան, գող, ավազակ, մարդասպան, ես իմ ինչ, շահամոր, որ ասենք մարդկանց խաբել է, բայց անտեղի եթե մարդկանց տայել է նստացրել, դա ամենասխալ բանն է, ամենասխալ բանն է, այսօր հոգևորական աշխարհի մեջ այդ եկեղեցիներով, բանով մարդիկ էլի կարողանում են իրանք սփոփեն, այդ մարդիկ շատ մեծ մեղք չեն գործել, որ կարելի լինի տանը նստացնել։ Ես ճիշտ չեմ համարում, այսինքն մեր ժողովրդի յուրակ պիտի պահեն։ Չէ,